սիրելի երևանցիներ, ողջունում եմ ձեր բոլորին։ Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին համայն հայության շնորհավորել անկախության օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ, մաղթում եմ մեր պետությանը, մեր ժողովրդին խաղաղություն, բարեկեցություն եւ բարգավաճում։ Հարգելի, սիրելի երևանցիներ, այսօր քարոզարշավի վերջին օրն է։ Ես քարոզարշավի առաջին օրը մասնակցեցի Նուբարաշենում, երկու խոսք ասեցի բոլոր մեր երևանցիներին եւ մասնակիցների համար, որ քարոզարշավի ժամանակ լինեն շատ կորեկտ, երբ երևանցիներին ներկայացնեն իրենց ծրագիրը, իրենց անելիքները, խնդիրներն ու խնդիրները, եւ առանց որևէ մեկը մյուսին ցեղ շպրտելու, ոչ թե մեկը մյուսին վիրավորի, այլ կարողանա ներկայացնի իր անելիքները։ Բայց տեսանք, որ մենք ճիշտ կազմակերպած քարոզարշավը տանելով Բարգավաճ Հայաստանի վրա, իր թիմի վրա, տարբեր ուղղություններով ցեղ շպրտելով ասելով, բարձա, մենք պատասխանը տվել ենք, մենք ցանկացածին կարակ պատասխանենք, հաստացի դոկումենտալ, բայց ուժեղ մարդը միշտ համեստ է, միշտ չափի մեջ է, միայն թույլը, որ ասելու բան չունի, կարող է ցեղ շպրտել։ Մենք գործի մարդ ենք, մենք ամեն ինչ տեսել ենք, պրակտիկորեն, ոչ թե թորյապես, ոչ թե անգիրարած գալի ասում ենք, ալիարժեք մտածելով ենք խոսում, ասում ենք, չի կարելի այսօր մեր երևանցիներին բաժանել մասերի, խմբերի, հաջողություն ու հաղթանակը միասնության մեջ է, մասնատելու դեպքում տուժելու ենք, կորցնելու ենք բոլորս։ Ես կարող եմ մի բան ասել, եթե երկու մեքենա իրար հարվածում են, անկախ ամենիչից երկուսն էլ տուժում են, չի կարող պատահի որևիցե մեկ օգտվի, մեկը մեկի վիրավորելով երկուսն էլ տուժում են, չի կարելի, դա մենք թույլ չենք տալու, որ ամեն մարդ պետք է իր գործով խոսա, իր ծրագրով, իր անելիքներով։ Ես այսօր ուզում եմ ամփոփել, հիմնական այսօրվա մեր քարոզարշավի վերջիորն է։ Սիրելի երևանցիներ ջան, մենք այսօր մասնակցել ենք քարոզարշավին մեր ծրագրերով, մեր մոտեցմամբ, հրավիրել ենք մեր ընկերներին, մեր քաղաքական գործիչներին, ներդրողներին, եկել ենք 20 պետությունից 38 քաղաքապետ, քաղաքապետ է եղել, որ իր քաղաքում բնակվում է 22 միլիոն մարդ, 10 անգամ ավելի շատ, քան Հայաստանում, հրավիրել ենք իրենց հետ բանակցելու, քննարկելու, մեր ծրագրերը իրենց ենք առաջարկել, ինչ խորհուրդ կտան, բոլորն էլ ողջունել են։ Այսօր մենք կարայինք իհարկե, եթե ժամանակը շատ լիներ, 20 օր ժամանակ ա ելել, կարոյինք հրավիրել 100 քաղաքապետի, այսօր կապերն էլ կա, հնարավորությունն էլ կա, ընկերությունն էլ կա, եւ բոլորը սիրում են մեր երկրին, մեր հյուրասեր ժողովրդին, ծանոթացել ենք խնդիրների, պրոբլեմների հետ, խնդիրներն ու պրոբլեմները շատ են, ամենակարևորագույն խնդիրները, որ դա մենք ասել ենք, աղբանություն, բնակաշինություն, երթևեկություն, բակերը, տանիքները, եվ հիմնականում այդ բոլորը ասելուց հետո կան հիմնական մշակույթի, արվեստի, պոլիկլինիկաների խնդիրը, մանկապարտեզների, սպորտդպրոցների, որը դա մենք տիրապետում ենք, գիտենք ինչ պետք է անենք։ Այսօր հիմնականում հաղթելուց հետո ոչ մի քաղաքապետ չի կարա վաղ աշխատանքսի, կասի բյուջեում գումար չկա, բյուջեն ավարտել է, բայց ես ձեզ ասում եմ, որ հաղթելուց հետո անմիջապես բոլոր ծրագրերի շուրջ առաջին հերթին աշխատանք են կատարվելու, ներդրողներն են գալու, մենք ենք աջակցելու, մինչև մյուս տարվա բյուջեն հավաքելը։ Ես ամեն ինչը, սիրելի երևանցիներ, տիրապետում եմ, գիտեմ, այսօր ամենածայրագույն խնդիրներից է բնակաշինությունը, 27 տարի անկախությունից հետո միջին ընտանիքը բնակարան չի գնել, իսկ սովորական միջին ընտանիքը
դա մոտարապես 60-70%-ն է։ Բնակարաններում 6-7% երկու բնականոն 6-7% են բնակում։ Հեր, մեր, հարս, երեխա, որ մենք դրա մասին պետք է մտածենք, ասում եմ միջին խավը, որը 65%-ն է, բնակարան 27 տարում չի գնել, երեխան ամուսնացնելու չի գիտի որտեղ է բնակվի, որը եւ առիթ է ախտագաղթի համար, դրա համար պետք է թաղապետարանում հողեր հատկացվեն, բնակարաններ կառուցվեն, բնակարանի արժեքը $270 է, որը դա կարել է $50 էլ քաղաքապետ թող լինի $320, $10 էլ թող լինի դա բանկի տոկոսը, որ մարդը 65,000 դրամով, եթե 300,000, 350 ընտանիք գումար է գալիս, 65,000 ու նրանք կարող են 8-10 տարի վճարելով երկու սենյականոց բնակարանի տեր լինել։ Դա որ ես ասում եմ, իմացեք, իմ խոսքը գործ է, որովհետև մեկը չի կարող ասել, որ ասես չարես, չկա այդպիսի բան պատմության մեջ։ Ես այսօր ձեզ ասում եմ, մենք դրել ենք թեկնածուներ, առաջի համարը Նաիրա Զորաբյան, վերջի համարը Վահե Ֆիճան, եւ պետք է ձեր վստահությունը իրականություն դարձնեն։ Ես հետևել եմ, իրենց գողը կանգնացեմ, կթերանա Նաիրա Զորաբյանը, ուրեմն խորանի Վահե Ֆիճանը, կթերանա Վահե Ֆիճանը, Պետրոս Ղազարյանը, կարևորը մի անձով չի, պետք է նրանք մտածեն, որ եթե ուշադիր չեղան քաղաքացու նկատմամբ, ուրեմն իրենց տեղը մշտական չի։ Այսօր մեծ ուշադրություն պետք է դարձնենք փոքր ու միջին բիզնեսի վրա, բնակչության 60-65%-ը փոքր ու միջին բիզնեսով անաձեռնելիցով է զբաղվում, պետք է նարարություն տրվի, պետք է ասեն, թե ոչ թե այդքան սուպերմարկետներին տարածներ տան, փոքր ու միջին բիզնեսին պետք է տան, քաղաքապետարանը պետք է կառուցի, տրամադրի, որ կարողանա վարձավճարներ վճարել, քաղաքապետարանը գումար չունի, կարող է պրոյեկտը ներկայացնել հայկական ոչով, թող տենդեր հրավիրեն, մրցույթ լինի, փոքր ու միջին բիզնեսի մասնակիցները իրենք կառուցեն, կառուցելուց հետո 3 տարի թող արկերից ազատվեն, կարողանա վերականգնվել, նոր այդ վճարները վճարեն։ Ես մի օրինակ եմ ասեմ, Ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, ուզում եմ նորից ասել, ամեն ինչը տիրապետում եմ, Ժողովուրդ ջան, ես ինձ դնում եմ ձեր տեղը, ես զրոից կայացած մարդ եմ, կայանալու համար ինչ է անհրաժեշտ, ուշադրություն, վերաբերվող հնարավորություն, այսօր Երևանի բյուջեն վճարում են ժողովուրդը, դուք եք վճարում, հարկեր, դուրքեր, վարձավճարներ եք տալիս, հարկավոր անլայնվել, որ ավելի շատ վճարեք, եւ չի կարելի ձեզ նեղացնել, ցավացնել, որ թողեք գնաք, չկարողանաք ասենք, թե վարձը վճարել, վարկը վճարել, բանկի տոկոսը տալ, երեխային կերակրել, ամեն մարդ կյանքում ուզում է լավ ապրի, մեկ անգամ ծնվել է, ուզում է երջանիկ լինի, միայն կարիք ունի ուշացյան, ես նորից եմ ասում, ոչ փողի կարիք ունեմ, ոչ պաշտոնի, ոչ ճանաչման, ոչ հարգանքի, աշխարհում մեկ ճանաչում են, հարգում են, սիրում են, ես ուզում եմ իմ հնարավորությունները, ծանոթությունը, կապերը օգտագործել լիոքուտ մեր երկրի, մեր ժողովրդի, մեր երևանցիների, այսօր ոչ մեկի հետ խոսալ չի լինում, ոչ մեկի աչքերի մեջ փայլ չկա, նեղված է, հիասթափված է, կոտրված է, չի գիտի ինչ անի, սպասում է, հեղափոխություն եղավ, որ լավը, վաղը լավ բան է լինելու, ես ուզում եմ այդ ժպիտը, այդ հավատքը, որ մենք միասնական կողքով իրականացնենք, կա խանգարողներ, բզբզողներ, ձեր չի տալի, ուզում եմ պղտոր ջրի մեջ ձկներ բռնել, ինչ ճիշտ հասկացեք, Ծառուկյանը կայուն մարդ է, Ծառուկյանը պաշտոնի համար գլուխ չի ջարդում, ես այսօր ձեզ ասում եմ, անպայման ձայնը տվեք, ինձ ձեր ցավը տանեմ, ոչ, ես ասում եմ, մենք սակարանք անենք, ձեր ցավը տանեմ, հավատում եք, ընդունում եք, տվեք բանջեք, չէ բակ հավատում, էլի ձեր ցավը տանեմ, իմ կոլեկտիվից թող մեկնասի, որ պարտադրվել է, չկա այդպիսի բան, խոսում եք ժողովրդի ժողովրդավարությունից, ուրեմն այդպես էլ պետք է լինի, ժողովուրդն է որոշելու, չի կարելի նեղանալ, հնարավորություն տուր, մարդը տեսածը, զգացածը, ինչի որ սպասում է, թող այդ մարդու ժպիտը մշտական լինի, թող մարդը երջանիկ լինի, ձեր ցավը տանեմ։
ամեն ինչ Ղախվածա ձեզնից, ամեն ինչ, որ դուք եք որոշելու, ոչ թե խոսքով, ժողովուրդ դուք պետք է որոշեք, բայց ոչ մի բան չգիտեք, թե ինչ եք որոշում, այլ ասում եմ, այն խնդիրները, այն հարցերը, այն պրոբլեմները, բոլորը գիտեմ, բոլորը տեղյակ եմ, բոլորը լուծելի են, չլուծվող խնդիր չկա, պետք է կարգավորվի ճիշտ աշխատանքի, դա կապ չունի կուսակցական պատկանելությունը, ով կարող է այդ աշխատանքը կատարի, նա պետք է կատարի, դե չէ ծանոթ բարեկամով, թիմով, դա այդպես չի լինում, մարդը եթե իր աշխատանքը 100% կատարում է, լիարժեք պետք է իրան տեղ տաս, հնարավորություն տաս, եթե աշխատանքը վատ է կատարել, կարաս պատժես, կարաս հեռացնես, բայց անտեղի մարդում չի կարելի, ինչ որ ուրիշ կուսակցության անդամը պետք է իր տեղը զիջի, այդ մոտեցմամբ մենք հաջողություն չենք կարող ունենալ, ազգը պետք է միավորենք, միասնական պետք է լինի, ընդհանուր գաղափարի շուրջ, ընդհանուր գործի շուրջ, իրական կյանքում մարդը պետք է գործարած լինի, քարը քարին դրած լինի, մրցույթի մասնակցած լինի, հաղթած լինի, իր ապրածով, իր արածով, մարդու խոսքերը դա իր արարքից է, իր գործնեությունից է, իր պահվածքի մեջ է, մարդը կարող է ելույթ ունենա ուրիշ բան, բայց իր առօրյայում, իր ապրելակերպը, իր գործնեությունը ուրիշ լինի, այնպես որ ես ձեզ ասում եմ, մենք թիմով ներկայացնենք մեր ծրագիրը, կարող եմ ժամերով ցանկացած ոլորտից կետ արտետ խոսալ, սկզբունքը, գործնեությունը, ոնց պետք է անենք, ինչից սկսենք, ես նորից եմ ասում, սա ծարվեստից, մշակույթից, այսօր մենք այսքան պատմություն ունենք, ազգը զոր է, երբ պատմություն ունի, երբ պատմությունը ամբողջ աշխարհով դա տեղյակ է լինում, մենք պետք է պահենք, պահպանենք, ներկայացնենք մեր ժողովրդին, ձեր ցավը տանեմ, սիրելի երևանցիներ, ես նորից եմ ձեզ ասում, ում կցանկանաք, նրան էլ ձեր ձայնը տվեք, ում հավատում եք, ում գիտեք դա կարողանել, այդ հնարավորությունը ձերն է, ոչ մեկի խաթր անելու խնդիր չկա, խաթր անելով ձեր տունը չեք պահի, ձեր հարցերը չեք լուծի, դա մի օրվա հարց չի, որ այսօր խաթր անես, 5 տարվա քո ընտանիքի, քո կյանքի, քո ապագայի, քո ապրելու խնդիրն է, պետք է մի անգամ ևս որոշեք, քայլ կատարեք, ում ցանկանում եք, նրան էլ տվեք, ով կախտի, մենք կախտենք, թող մեզ շնորհավորեն, ուրիշը կախտի, մենք ուրիշին շնորհավորենք, եւ մենք նորից եմ ասում, այդ պատասխանության տակ պատրաստական ենք մտնելու, օր-օր իրականություն դարձնելու, հաղթելու, մյուսօր ասեմ, ցանկացած ծրագիր, աշխատանքները կատարելու, որ երկրից, ով անելու, ինչ ժամկետում, երբեւե ավարտելու, եւ ամեն աշխատանքները պարբերաբար լինելու, մեկ անգամ ևս ուզում եմ երևանցիներին, համայն աշխարհի հայությանը շնորհավորելու մեր անկախության օրվա կապակցությամբ, որ մեզ հնարավորությունը տվել ազատ ապրելու, գործելու, աշխատելու, արելու, շնորհակալություն Աստված պահապան ձեր բոլորին, ես մեկ անգամ շարժեմ ծափողջուներով ողջունել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ, ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության ղեկավար պարոն